Բարև ձեզ, եթերում իրավունք TV-ն է, այսօրվա մեր հյուրն է գեղեցկուհի Miss Armenia հիմնադրամի նախագահ Գոհար Հարությունյանը։ Խոսելու են գեղեցկության մրցույթից, կազմակերպելուց, հիմնախնդիրներից։ Ինչպես պատահեց, որ որոշեցիք հիմնադրել Miss Armenia հիմնադրամը։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Miss Armenia Հայկական Մշակութային Հիմնադրամը հիմնադրվել է 2017 թվականին։ Այդ ժամանակ 5 տարի ընդհանրապես Հայաստանում գեղեցկության մրցույթներ չէին կազմակերպվում և ավելի քան 10 տարի ընդհանրապես միջազգային մրցույթներին Հայաստան չի մասնակցել, բայց գլխավոր նպատակը այն էր, որ Հայաստանը վերջապես ներկայացնենք ամենահեղինակավոր միս աշխարհ և միս տիեզերք մրցույթներում։ Եթե հիշում եք, Հայաստանը միայն ներկայացվել է միս Եվրոպա մրցույթում, ամենամեծ մրցույթը դա է եղել, և ես որպես բնագավառի փորձառու մարդ և նախկինում հաղթող և քաջածանոթ այս ամբողջ բնագավառին, գիտեմ, որ երկրների համար առաջնայինը եղել է հենց միս տիեզերք, միս աշխարհ մրցույթներում երկիրը ներկայացնելը։ Դա է եղել հիմնական պատճառը, և հենց առաջին մամլոյասուլիսին հայտարել եմ, որ մենք ամեն բան անելու ենք, որ այդ մրցույթներին մասնակցենք, և ստացվել է արդեն 4-րդ տարին է, մենք ունենք արտոնագրերը և պատրաստվում ենք շարունակել մեր գործունեությունը։ Իսկ ինչպես եք ընտրում ձեր մասնակիցներին, ոնց է, ինչ կարգով եք ընտրում։ Մասնակիցների հետ կապված բավականին լուրջ խնդիրներ ունենք։ Առաջինը պետք է նշեմ, որ 12 թվականից անկում ապրեցին մրցույթները և հեղինակությունը գեղեցկության մրցույթների, որովհետև ցուցադրվել էին կաստինգները։ Ինչու՞ն է խնդիրը, քանի որ գեղեցկությունը ինքը շատ հարաբերական է և շատ հաճախ է լինում, որ աղջիկները չգիտեն, արդյոք իրենք համապատասխանում են մրցույթի չափանիշներին, իրենք պարզապես փորձելու համար գալիս դիմում են, և մեր գործն է իրենց շատ ապահով պահել և չցուցադրել իրենց մինչև չհասնեն եզրափակիչ փուլ։ Այդ տարի 2012 թվականին բոլոր աղջիկները, անգամ կարող եմ ասել, լողազգեստով և ոմանք լողազգեստ չունեին, ներքնազգեստով նկարվել էին և ցուցադրվել էր հայկական երկրորդ հեռուստաալիքի եթերում։ Կասինգների ժամանակ աղջիկները շատ կաշկանդվում են, նյարդայնանում են, իրենք պատրաստ չեն դրան, ժուրի անդամները նստած են և իրենք հատկապես լողազգեստով չպետք է հարցերին պատասխանեն։ Շատերը հուզված էին և սխալ պատասխաններ էին տվել, և այդ ամենը հերարցակվելուց հետո բոլոր հումորային հաղորդումները, ժողովուրդը սկսեցին ծաղրել և ասում էին, որ գեղեցկության մրցույթին մասնակցում են միայն տգեղ և անխելք աղջիկները։ Ցավոք սրտի այդ մտածելակերպը, չէ՞ որ վատը ավելի երկար է մնում, քան լավ հիշողությունները, մնացել է առ այսօր, և աղջիկները շատ են վախենում, վախենում են, որ կգան, լրատվամիջոցները կամ կծաղրեն, կամ ժողովուրդը կծաղրեն, և հիմա ավելի մեծ է հարթակը սոցցանցերի, բայց մենք անում ենք ամեն բան, որպեսզի մեր աղջիկներին ցույց տանք լավագույն իրենց կերպարի մեջ, և ժամանակի ընթացքում փորձենք հասկացնել մեր հասարակությանը, որ սա մեր աղջիկներն են, մեր գեղեցկուհիներն են, և իրենց պետք է մեծարել, քաջալերել, ուժ թևութիկում տալ, որպեսզի իրենք էլ ավելի գեղեցիկ ներկայացնեն մեր երկիրը, չէ՞ որ դա ամենաբարձր հարթակներում են իրենք ներկայացնում։ Սա պետք է համախմբված մի աշխատանք լինի, որպեսզի մասնակիցները ավելի համարձակ գան և դիմեն։ Հիմա կա այդ վախը, և հասարակության վախը, և լրատվամիջոցների կողմից սխալ հնչեցված և մատուցված հարցու պատասխանների վախը, և ընտանիքի, և հեղինակության։ Դա է պատճառը, որ մենք ընտրում ենք այն համարձակ աղջիկների ցանկից, ովքեր այնուամենայնիվ հասկանում են ինչ է միջազգային մրցույթը, իրենց ցանկությունները, իրենց գեղեցկությունն են գնահատում և փորձում են այդ մեծ քայլը անել և դիմել։
Իսկ գեղեցկությանը ինչ չափանիշներով պետք է օժտված լինի աղջիկը։ Կան 50-60-90 երբևիցե չի եղել։ Մենք երբևիցե մեր աղջիկներին չափագրումներ չենք արել։ Հիմա արժեքները փոխվել են, չափանիշները փոխվել են, եւ մենք առաջնորդվում ենք այն մեծ մրցույթների չափանիշներով, ուր որ գնում է հետո հետագայում մեր գեղեցկուհին հաղթողը։ Կան ֆիքսված չափանիշներ, դրանք են օրինակ միս աշխարհի համար բարեգործություն, տարիքային սահմանափակում 17-ից 27 տարեկան, եւ պարտադիր այս միս մրցույթներում պետք է լինեն աղջիկները չամուսնացած։ Միս նշանակում է չամուսնացած։ Միս տիեզերքը պարտադրում է, որ լինի աղջիկը 18-ից 28 տարեկան, Հայաստանի Հանրապետության քաղաքացի, չամուսնացած։ Դրանք պարտադիր պայմաններն են, բայց կա նաև չգրված օրենքներ, որոնք են այո, սլացի գեղեցիկ մարմին, անգլերենի իմացություն, ֆիտնես կազմվածք, գեղեցիկ բանավոր խոսք եւ ընդհանուր աչքին հաճելի, այսինքն ոչ մի չափագրումներ, ոչինչ մենք չենք անում։ Ես ասեմ, անգամ իս աշխարհի ղեկավար ինձ ասաց, որ ինձ կարևորը, որ ձեր գեղեցկուն լինի բարի եւ ռեզյումեի մեջ ունենա բարեգործական աշխատանքներ, քանի որ այդ մրցույթի գաղափարն է գեղեցկություն նպատակով, այսինքն բոլոր աղջիկները հաղթելուց հետո իրենց երկրում ինչ-որ բարեգործական առաքելություն են իրականացնում եւ այդ տեսանյութը բերում են, ցույց են տալիս մեր երկրի մասին, մշակույթի մասին եւ ինչ ոչ նաեւ խնդիրների մասին։ Եվ արված աշխատանք, այսինքն ինչ է կապացել ինքը որպես գեղեցկուհի անել իր երկրի համար։ Միս տիեզերքը քարոզում է ուժեղ կնոջ կերպար, այսինքն իրենց համար շատ կարևոր է, որ գեղեցկուն լինի համարձակ եւ իր կենսափորձով կարողանա ոգեշնչել, ոգևորել իր հասակակիցներին։ Եվ մենք շատ դրա կարիք ունենք, քանի որ մեր կանայք եւ աղջիկները ունեն եւ խոսքի ազատության եւ իրավունքի պահանջ, եւ մեր գեղեցկուները կարող են շատ լավ խոսնակներ լինել այդ առումներով։ Դա է միս աշխարհի, միս տիեզերքի մեր գլխավոր նպատակը եղել է այդ մրցույթները հասնելը։ Մենք անում ենք մի բան, որը երբևից է Հայաստանում ոչ մեկ չի արել, եւ շարժում ենք մեր գործնեությունը, իհարկե հիմա մի փոքր ընթացքը։ Խոչընդոտներ, յուրաքանչյուր լավ գործ միշտ ունենում է խոչընդոտներ։ Այո, ես պետք է նշեմ, որ 17 թվականից մենք սկսել ենք ծավալել, ինչպես նշեցի, մի բան, որը երբևից է չի արվել, նշեցի միջազգային մրցույթների մասին, բայց այն կազմակերպությունը, որը միշտ կազմակերպել է Միս Հայաստան մրցույթ, մեր վրա դատական գործ է հարուց, է քրեական գործ, եւ դա արվել է ավելի շատ աղմուկ բարձրացնելու համար եւ մեր գործունեությունը ընդհատելու համար, քանի որ ոչ մի ապօրինի գործնություն մենք չենք ծավալել, ամեն բան գրանցված է, պետրեգիստրով հաստատված, եւ մեր Միս Արմենիա անվանումը եւ Միս աշխարհի, Միս տիեզերքի արտոնագրերը բնականաբար օրինական են, բայց սա արվել է, որպեսզի նախ մենք չունենանք մասնակիցներ, գործընկերներ, հեռուստաընկերություն, որը մեզ կլուսաբանի, 3 տարի հետո փակվեց բոլոր դատական գործերը, բայց եւ այնպես մեր մրցակից կազմակերպությունը, որը երբևիցե չի արել այն, ինչ որ մենք ենք անում, փորձում է խոչընդոտել եւ կոպիտ ասած ցեղ շպրտել մեր անվան վրա։ Ես այսքանով կսահմանափակվեմ, պարզապես ուզում եմ նշել, որ այն բոլոր բացասական լուրերը, որ իրենք տարածում են, դրանք փուչ են եւ անհիմն են։ Դա է մեր հիմնական դժվարությունը, քանի որ սուտ լուրերը շատ տգեղ են, հատկապես երբ որ հնչում են տղամարդկանց կողմից, բայց եւ այնպես մենք ուժեղ ենք նրանով, որ ունենք միջազգային այլ երկրների ազգային մրցույթների կողմից, ես ունեմ ինձ սատար են կանգնում, ինչպես նաև Միս աշխարհի եւ Միս տիեզերքի տնօրինությունները, որոնք շատ գոհ են մեր աշխատանքից, երբևիցե չեն կարող ասել, որ մեր արած աշխատանքը անորակ է, ոնց որ ասում է Միս Հայաստան կազմակոմիտեն, որով եթե դժգոհ լինեն մեր արած աշխատանքից, ապա հաջորդ տարի եւ ամեն տարի չեն տա այդ արտոնագրերը։ Այսպիսով ուզում եմ ասել, որ իրենք գոհ են մեր աշխատանքից, գոհ են հատկապես մեր գեղեցկուհիներից, ովքեր տարեց տարի ավելի լավ են ներկայանում։ Իհարկե խնդիրներ շատ են,
շատ են, որովհետև հասարակությունը մրցույթները նայում է եւ տրամադրված է, որպեսզի պարտադիր այդ աղջիկներին ինչ որ հոգեբանական կողմներ այդ ծաղրելը ես չեմ անգամ դպրոցներում քաղաքակիրթ երկրներում դատապարտելի է մարդու արտաքինը ծաղրելը երբևիցե չի կարելի գտնել թերություն եւ ծաղրել անկախ նրանից գեղեցկուհի է թե սովորական քաղաքացի մեզ մոտ պետքա դա վերացնել եւ դա է պատճառը որ շատ աղջիկներ կաշկանդվում են վախենում են պատկերացրեք ես տղաների համար մրցույթ արեցի որովհետեւ միստր աշխարը շատ խնդրեց, որպեսզի ես ներկայացուցիչ ուղարկեմ, եւ տղաների մեջ շատ ավելի շատ էին դիմորդները, որովհետեւ իրենք ավելի ազատ են, անկաշկանդ են եւ ցանկություն ունեին ուղակի ճանապարհորդելու Ֆիլիպիններ, եւ ես զարմացա եւ հասկացա ինչքան բարթութավորված են մեր աղջիկներ, ինչքան դժվար են գալիս մրցույթ։ Գալիս են, պատմում են, որ դա իրենց կյանքի մանկության երազանքն է եղել։ Անցնում են փուլերը, հասնում են վերջին փուլին, եզրափակիչ, եւ ինչ որ սկսում են հոգեբանական խնդիրներ, ընտանիքում են վախեցնում, ասում են, քեզ կարող են ծաղրել, կամ ինչ որ մի բան սխալ լինի, անարդար լինի, այդ ֆիքսված արտահայտությունները, որոնք տարիների վեր արվում են։ Եվ նախանձելի է, որ հետևում ես այլ երկրների մրցույթներին եւ տեսնում ես ինչքան բարձր մակարդակով, ինչքան են մեծարում իրենց գեղեցկուհիներին, անկախ արտաքին տվյալներից։ Այս օրերին երկիրը ծանր վիճակ է ապրում, կորոնավիրուսի շրջանն է։ Դուք ինչպես եք այս 3 ամիսներն անցկացրել։ 3-ից ավել, արդեն մենք հետևում ենք աշխարհի այլ երկրների ազգային տնօրենների ինֆորմացիային եւ ցավով պետք է ասեմ, որ շատ-շատ երկրներ արդեն դուրս են եկել այս իրավիճակից եւ կազմակերպում են իրենց մրցույթները։ Բարեբախտաբար այդ միջազգային մրցույթները հասկանում են իրավիճակը, իրենք են հետեւում եւ ես ներկայացրել եմ, որ մեր երկրում դեռևս արտակարգ իրավիճակ է, չնայած շատ հետաքրքիր մի գաղափար ունենք, որը չի լինի հանդիսատեսով, միգուցե ստացվի իրականացնենք միջազգերքի համար, բայց այնուամենայնիվ առաջին հերթին ես կարծում եմ, որ մեր աղջիկների անվտանգությունը կարևոր է, բացի այստեղ կազմակերպելուց նաև միջազգային մրցույթի մեկնելը եւ այնտեղ անցկացնելը շատ մեծ հարցականների տակ է, այսինքն սպասում եմ ինֆորմացիայի մեր մեծ մրցույթներից եւ կշարժվենք համապատասխանաբար։ Բոլոր նրանք, ովքեր ցանկանում են մասնակցել Miss Armenia մրցույթին, դռները բաց են, կարելի է լինել ավելի համարձակ, հետևել մեզ ու ինչ է տվել մեզ, ինչ է տվել մեր մրցույթի գեղեցկուհիներին։ Իրենք բոլորը անգամ մեր վիցե Miss-ը արդեն եւ Չինաստանում է ներկայացրել երկիրը եւ պատրաստվում է Ֆիլիպիններում մասնակցել Miss Sharm մրցույթին։ Ինչքան էլ որ դժվարություններ լինում են, մենք հաղթահարում ենք եւ փորձում ենք անպայման հասնել այդ մրցույթին։ Կարևորությունը ինչու է կարևոր Miss Տիեզերք, Miss Աշխարհ մրցույթները։ Իրենք ամենաշատն են հերարցակվում համաշխարհային մասշտաբով եւ երկրները անգամ պետականորեն հովանավորվում են ቱրիզմի գործակալության կողմից, պետ բյուջեից հովանավորվում են, որպեսզի երկիրը տեսանելի դարձնեն, խոսեն իրենց մշակույթի, պատմության մասին, գեղեցկության մասին, այսինքն մեր նման փոքր երկրների համար մեր պետությունը ինչի հովանավորում է դեպքում։ Փորձել եք դիմել կարծես, երբ որ ես սկսեցի մրցույթը, մենք անում էինք մշակույթի եւ սփյուռքի նախարարությունների հովանավորը, դա հետհեղափոխական շրջանում հասկանում եմ, որ հիմա ավելի կարևոր հիմնախնդիրներ կան եւ ունենալով ցածր վարկանիշ մրցույթների դժվար կլինի համոզել եւ բացատրել, թե ինչքան կարեւոր են այս մրցույթները։ Մոտավորապես այնքան կարեւոր է, ինչքան Հայաստանի ներկայությունը բանի օլիմպիական մրցույթների կամ սպորտաշխարհի հետ, եթե համապատենք աշխարհի մրցույթների։ Ինքը հավասարաչափ, եթե ոչ ավելի բարձր հեղինակություն ունի Miss Տիեզերքը, եւ բոլոր երկրները, փոքր, հատկապես փոքր երկրները ձգտում են անպայման ունենալ իրենց ներկայությունը։ Ներկայումս ընդունելություն ունեք, որպեսզի մասնակցեք։ Մեր ընդունելությունը իրականացվում է միշտ,
Այսինքն գլոր տարի մեր կայքը բաց է Miss Armenia.org, աղջիկները մտնում են, լրացնում են, այնտեղ արդեն մենք հասկանում ենք աղջիկները, որ մրցույթին են ավելի համապատասխան։ Կարող են նույն մասնակիցը երկու մրցույթներին էլ մասնակցել Miss Աշխարհի և Miss Տիեզերքի համար, սակայն աղջիկներ կան, ովքեր լողազգեստ չեն ցանկանում կրել, իսկ Miss Տիեզերքի համար դա պարտադիր է, նրանք մասնակցում Miss Աշխարհ մրցույթին։ Եվ տարիքային ընդեղ տարբերություն կա մի փոքր, նաև Miss Աշխարհը թույլ է տալիս Սփյուռքի մեր ներկայացուցիչներին մասնակցել, դա մեր համահայկական մրցույթն է, և աղջիկները այո ազատ են, ամբողջ տարի կարող են գրանցվել, և ինչքան շուտ են գրանցվում, այնքան ավելի երկար ենք մենք կարողանում իրենց հետ աշխատել, ուղղություն տալ, որովհետև սա մի բան է, որին պետք է պատրաստվել, ինչպես յուրաքանչյուր մրցույթն է լինի, դա երգի մրցույթ, սպորտի մրցույթ, ցանկացած մի ուղղություն պետք է աղջիկը կարողանա իրեն պատրաստել, և դա ոչ միայն մրցույթի համար է, այլ կյանքի համար։ Երբեք չի խանգարի ֆիտնես կառուցվածքը, անգլերեն լեզվի իմացությունը, բեմական կեցվածքը, պահվածքը երբեք աղջկան չի խանգարի, անգամ եթե նա հետագա փոշմանի։ Մենք աշխատում ենք ATEX նորաձևության կենտրոնի հետ, Miss Երևան կազմակերպության հետ համագործակցում ենք, եւ եթե աղջիկներին ուղղություն ենք ցույց տալ, եթե իրենք երբեմն չեն համարձակվում այդպիսի մեծ մրցույթի մասնակցեն, իրենք հետաքրքրում է այլ ֆորմատ մրցույթի, մենք կարող ենք ուղղել իրենց դեպի ավելի փոքր մրցույթ։ Օգնում ենք ամեն ինչում, հոգեբանական աջակցություն ենք ցուցաբերում, ոլորտի առաջատարներն են աշխատում, շատերին հետաքրքրում է արդյոք ծախսերը շատ են, ընդհանրապես ոչ մի ծախս մեր մասնակիցները չեն անում, հակառակը մենք ենք աջակցում, որպեսզի ունենան համապատասխան բեմական հագուստները և կոշիկները, և բոլորը մեր մոտից գնում են ուրախ և երջանիկ, և ձեռք են բերում ընկերներ, փորձ, շատերը շարունակում են ոլորտում աշխատել, ոմանք ուղղակի հագենում են և սահմանափակվում են մեկ մրցույթով։ Բոլոր նրանք, ովքեր ցանկանում են մասնակցել, կարող են ձեզ դիմել և… Եվ մենք սիրով կընդունենք բոլորին։ Շնորհակալություն Գոհար ջան մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Այսօր մեր հյուրն էր Գեղեցկուհի Miss Armenia հիմնադրամի նախագահ Գոհար Հարությունյանը։